առաջ նայելով դժվար կլինի ինչ-որ բան ասել։ Սիվիլն է հետո առանցն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, ձեր հայտարարության մեջ, խորհրդի հայտարարության մեջ, այսինքն հետևյալ տողը կա, միաժամանակ միջնաժամկետ հորիզոնում առկա են հարկաբյուջետային քաղաքականության կողմից ներքին պահանջարկի վրա ընդլայնման ուղղությամբ ազդեցության ռիսկեր։ Կբացեք այս միտքը ինչի մասին է խոսքը, արդյոք առաջիկայում ընտրություններ են նախապատրաստում, կառավարությունը կարող է որոշակի ընդլայնողական քաղաքականություն վարել, սոցիալական ծախսերը ավելացվեն, չգիտեմ, տարբեր ծրագրեր հաստատվեն։ Եվ երկրորդ մասը հայտարարվեց նրա մասին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները 140 թե 145 միլիոն դոլար առաջին տրանշի տեսքով Թրամփի ուղու իրագործման, այդ ծրագրի իրագործման համար գումար է հատկացնելու, նման արտաքին այսպես ներարկումները նաև ինչ ազդեցություն կարող են ունենալ թե տնտեսության, թե նաև ձեր քաղաքականության վրա։ Տրամփի ուղու այդ ձեր նշած տրանշի վերաբերյալ ինքը իր ազդեցության չափով բավականին փոքր գումար եք նշում, այսինքն 140 միլիոնը Հայաստանի տնտեսության ներկայիս բանով կլանելու տեսանկյունից բավականին փոքր գումար է։ Իհարկե ընդհանուր պրոյեկտը պիտի նայենք, որ հասկանանք ինչա տեղի ունենալու, այդ միջոցները ինչի վրա են ծախսվելու։ Բայց ընդհանուր ուղերձը, որ նման նախաձեռնություն տեղի ունենում, ինքը դրական է անցալվում շուկայի կողմից, այն առումով, որ հնարավոր է ապաշրջափակման վերաբերյալ որոշակի հետագայում նորություններ լինեն ու խաղաղության պայմանագիրը գարի վերջնական տրամաբանական ավարտին, որը էապես կբարելավի բիզնես միջավայրը նաև։ Ինչ վերաբերվում է հարցին, որը վերաբերում է այդ միջնաժամկետում, հա, ինչի նկատի ունենք, մենք հենց նկատի ունենք կառավարության կողմից հնարավոր ծախսումների ռիսկը, որ եթե հանկարծ կառավարությունը ձեռնամուխ չլինի, օրինակ բյուջեի դեֆիցիտը 5.5% է այսօր հնայում, կառավարությունը ամեն ինչ անելու է, որպեսզի բյուջեի դեֆիցիտը իջնի մինչև 4.5%։ Եթե դա կառավարությանը հաջողվեց, ես կարծում եմ, որ մենք կունենանք շարունակաբար մակրոտնտեսական կայունության նաև երկրորդ փիլերը, որը հենց ֆիսկալ քաղաքականության կայունությունն է, ու կառավարության գործընկերների վարքագիծը, եթե վերջին տարիներին նայեք, բավականին պատասխանատու վարքագիծ է այն առումով, որ համ մենք, համ իրանք բոլոր ջանքերը դրել ենք, որ երկրում մակրոտնտեսական կայունությունը պահպանվի։ Ուստի այդտեղ մենք ոչ թե խոսում ենք ինչ-որ բանի մասին, որը տեղի ունենալու, այլ խոսում ենք պոտենցիալ ռիսկերի մասին, որ եթե հանկարծ այդ ուղեգծից մենք դուրս եկանք, կենտրոնական բանկի կողմից պետք է լինելու ազդեցության որոշակի նոր քաղաքականություն։ Սպուտնիկ հետո արկա